Այս շաբաթ պարզ դարձավ, թե ինչ բաղադրություն ունի Հայաստանի վարչապետը։ Իմացանք, թե Սյունիքի սահմանները հսկող կամավորները ինչ պայմաններում են ապրում։ Հայերի նկատմամբ Ալիևի նողկանքը հասավ հայկական տարրերին։ Ու այսքանից հետո Ալիևի դեմքին խաղաղություն տեսավ սիթքոմերի դերասան Հովհաննես Ազոյանը։ Շաբաթվա այս եւ մյուս հեշթեգերը Լիլիթ Մուրադյանն է ներկայացնում։ Ժողովուրդ, տեսի Ղափանի 126 հենակետնա։ Շաբաթասկզբին Կապանի դիրքերում պայթեց փուչիկը, թե կապիտուլյացիայի պայմանագրով ստորագրողը զինվորներին է փրկել։ Համացանցում հայտնվեցին դիրքապահ կամավորներից մեկի նկարած սկանդալային կադրերը։ 4 տեղանոց տեղա 6 հոգով քնում են։ Քարոզարշավին ընթառաջ Facebook-ի բերանը փակելու համար հայհոյանքի տեղատարափի տակ մնացող իշխանությանը թիկունքից օգնության հասավ մի անդամ։ Ես Արման Խալաջյանն եմ։ Քաղաքացիական պայմանագրից։ Դու տաքանալու խնդիր ունես։ Ոչ, չէ։ Ուտելիքի խնդիր ունես։ Սահման պահող կամավորներին հարցաքննության կանչվածի պես նկարելու կադրերը նայելուց հետո հյուսիսկորեացի Կիմ Չեն Ընին տեսել են անկյունում ներվային ծխելիս։ Ադրբեջանը պատերազմից 5 ամիս չանցած առաջին լայնամասշտաբ զորավարժությունը արեց առանց Թուրքիայի։ Նորից երկնքում են թուրքական բայրակթարները։ Թշնամին բաց հայտարարել է, որ վարժանքները լինելու են լեռներում ու անտառներում կռվելու հմտությունը կատարելագործելու համար։ Ալիևը տեղի անտեղի բաց չի թողնում բռունցքը թափ տալու։ Ոչ մի հնարավորություն։ Dəmir yumruq onların belini qırdı. Իսկ Հայաստանում խուլերի ու համրերի միջազգային օրը չէ, բայց Ալիևին ոչ լսող կա, ոչ պատասխանող։ Սյունիքում Հայաստանի կոկորդին չոքած թշնամին գուցե նույնիսկ անտեսանելի է քայլականների համար։ Այս պահին ես գնահատում եմ, որ պատերազմի վտանգը հավասարեցված է 0-ի։ Պատերազմի վտանգ չկա։ Շուշի փալաս կոյում։ Շուշի։ Այս ուրախ, կենսախինդ մարդը ինչ պատերազմ պիտի անի։ Գուցե այսպես են մտածում իշխանականները։ Ալիևների ընտանիքը այս շաբաթ շրջագայության էր մեր Հադրութում ու Շուշիում։ Ադրբեջանի նախագահը հայերին անվանում է զզվելի թշնամի։ Արցախ դուրը։ Ջեհեննեմը գիր։ Որ ոչ մի կապ չունի ոչ հողի, ոչ էլ դրանց վրա կառուցված հնագույն եկեղեցիների հետ։ Սա մեր հնագույն պատմական հուշարձանն է։ Սուտ հայերեն տառեր են գրել։ Հայկական հողի վրա իրեն լավ զգացողը այնքան է ասել նույն սուտը, որ ինքն էլ է արդեն հավատում, թե օրինակ քարեդարի նեանդերթալյան մարդը Ադրբեջանում է ապրել։ Ալիևն Ազոխի հնագույն քարանձավն անվանել է Ադրբեջանի պատմության մի մասը։ Սա մեր պատմությունն է, մեր պատմական արժեքն է։ Ահա եւ անցավ մեկ անգամ գիշեր եւս, երբ ամբողջ հայությունը ինձ ինչ ասես, թե մեկնաբանություններում չէր գրում, բայց ես միևնույն է, քո գրելուն էի սպասում, իմ շատ սիրելի Մեհրիբան Ալիևը։ Շաբաթվա հայհոյանք անվանակարգում անգերազանցելի առաջատարը Նիկոլ Փաշինյանի անգերազանցելի աջակիցը դարձավ, որ նաև համատեղությամբ Մեհրիբան Ալիևայի հետևորդն է։ Ազոյանը խաղաղություն է տեսել մեր վերջնական ոչնչացումը տենչացող այս դեմքին։ Bir binada dağılmayın, bir binada yandırılmayın։ Իշխանական պատգամավորը իհարկե ուրախ է, որ իրենք աջակիցներ ունեն, բայց ոչ մի կերպ չի կարողանում մտաբերել անմոռանալի տեսքով դերասանին։ Չեմ կամ նկարեմ նկարիցով, բայց բոլոր դեպքերում Հովհաննես Ազոյան։ Չասես կարող չեմ կամ լավ մտաբերեմ։ Իր հարթակակից ընկերոջը։ Լորիս, համբերություն բոլորիս։ Հայաստանը դարձավ աշխարհի միակ երկիրը, որը գլխավոր շտաբի միանգամից 3 պետ ունի։ Դատարանը որոշեց, որ Օնիկ Գասպարյանը պետք է մնա պաշտոնում։ Նրան ազատած Փաշինյանը Արտակ Դավթյանի անունն է ուղարկել նախագահին։ Գեներալ Գալստյանն էլ ժամանակավոր պաշտոնակատարն է։ Օնիկ Գասպարյանի ազատումը ապօրինի համարած դատավորին Ալեն Սիմոնյանն առաջարկել է ռոքեր դառնալ։
դժգոհ է Սիմոնյանը, անկախ դատավորի որոշումից։ Շատ ավելի լավ է, որ կոնկրետ այդ դատավորը զբաղվի օրինակ բժշկությամբ, որտեղ ինքը նաև այդ բանը ունի, կամ ասենք, չգիտեմ, բրոկերությամբ զբաղվի։ Գուցե պաշտոնյայի առաջարկները անձամբ դատավորին փոխանցելու համար էին ԱԱԾ աշխատակիցները այցելել նրան։ Քաղաքակիրթ մարդիկ են, հո ճնշում, բռնություն բանեցնելու համար չէին գնացել։ Բարձր, տեխնոլոգիական ու Հակոբ Արշակյան նախարարը որոշեց իրենց թիմի առաջնորդից առաջ ընկնել ու վերջ տալ Թավիշին։ Ցանկացած նորմալ երկրում այսպիսի միջադեպից հետո պաշտոնյայի հրաժարականը րոպեների հարց կլիներ, իսկ ժողովրդավարության բաստիոն Հայաստանում պարզապես հինգշաբթի էր։ Դերևս ոչ մի լրագրողի, ոչ մի պատգամավոր չի ասել, կտամ ծանոթად կծռեմ օրինակ։ Մեկ տարում ապացուցեցին, որ իրենք խոսքի չէ, գործի մարդիկ են։ Անի Գևորգյան, ին որտեղ ուշադիր լսեի, այս ինչ որ դուք հնչեցրեցիք, գնացեք ձեր տիրոջ երեխաների մասին խոսեք։ Դուք հենց հիմա ֆեյք եք, ես հիմա ձեզ հոսանքազրկում եմ։ Թերթեյմին ես հիմա հոսանքազրկում եմ։ Դուք հիմա հոսանքազրկված եք։ Անի, գնացեք հեռու, դուք չկաք։ Եվ բոլոր մունդրիկները ով որ դες բան դեք։ Բոլորը հոսանքազրկված են։ Մեզ ընկալում են որպես թշնամի և մենք ընկալում ենք որպես թշնամի։ Քանի մեզ ընկալում են որպես թշնամի, այնքան մենք ընկալում ենք որպես թշնամի։ Ինչքան մենք ընկալում ենք որպես թշնամի։ Եվ շաբաթվա բացահայտումը 3 տարի անց վերջապես իմացանք, ինչ նյութից է Նիկոլ Փաշինյանը։ Ճշմարտությունը դուրս եկավ ամենաանկեղծ իշխանապատգամավոր Հովիկ Աղազարյանի շուրթերից։ Այսօրվա Նիկոլ Փաշինյանը եւ 7 տարվա առաջվա Նիկոլ Փաշինյանը դրանք երկու տարբեր երևույթներ են։ Վաստա Նիկոլ Փաշինյանը, իսկ այսօրվա Նիկոլ Փաշինյանը իր մեջ պարունակում է մի քիչ Ալես Սիմոնյան, մի քիչ Արարատ Միրզոյան, մի քիչ Լենա Նազարյան, մի փոքր Հովիկ Աղազարյան, ամեն մեկիցս մի փոքր։ Լիլիթ Մուրադյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր Կիրակի։